Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, տեղյակ ենք բոլորս, որ մեր այսօրվա հավաքի նպատակը ոչ թե վարչապետ ընտրելն է, այլ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար անհրաժեշտ ընթացակարգերը պահպանելը, բայց հաշվի առնելով նաև, որ ըստ էության ես 3 տարի առաջ եմ ընտրվել այս օրերին վարչապետի պաշտոնում եւ հաշվի առնելով այն, որ վերջին շրջանում հատկապես եւ շարունակական անընդհատ մեր կառավարությանը առաջադրվել են ամենատարբեր մեղադրանքներ, հեղափոխական օրակարգը ձախողելու, պետական կառավարումը ձախողելու եւ այս կարգի, այսպիսի այլ մեղադրանքներ ես հարկ եմ համարում այնուամենայնիվ արձանագրել, թե համառոտ, թե վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի ինստիտուցիոնալ եւ խորքային փոփոխություններ են տեղի ունեցել եւ այս թեմային անդրադառնում եմ նաեւ հաշվի առնելով, որ վերջին շրջանում, վերջին ամիսներին ըստ էության Ղարաբաղի 44-օրյա պատերազմի եւ բանակցային գործընթացի վերաբերյալ գրեթե ամեն ինչ ասվել է։ Ըստ էության, երբ մենք խոսում ենք ինստիտուցիոնալ բարեփոխումների, պետական կառավարման, հեղափոխական օրակարգի մասին, շատ դեպքերում մոռացվում է, որ դրանց իրական շահառուն մարդն է, քաղաքացին եւ սա այն դեպքերից է, երբ պիտի արձանագրեմ, որ վերնագրերը չեն արտացոլում իրականությանը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իրոք տեղի են ունեցել խորքային բարեփոխումներ, սկսած տնտեսությունից, շարունակած արդարադատությունով եւ վերջացրած բնապահպանությամբ։ Երբ 2018 թվականին ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, կառավարությունը բիզնեսին ունեցել է 274 միլիարդ դրամի պարտք։ Սա այն գումարներ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ բիզնեսը պետք է չվճարեր, այսինքն այդ գումարը պետք է մնար բիզնեսի եւ տնտեսվարողների տրամադրության տակ, բայց ըստ էության դրանք ամենատարբեր ձևերով եւ եղանակներով հարկային մարմինների կողմից մուտքագրվել են միասնական գանձապետական հաշիվ կամ պետական հաշվեհամարներ, այսինքն էական չէ, պատճառը ըստ էության բիզնեսից վերցվել են։ Կարևոր եմ համարում արձանագրել, որ այս 3 տարվա ընթացքում այս պարտքի խնդրը ըստ էության լուծվել է, ոչ միայն դե ֆակտո փաստացի վճարումների տեսքով, այլև ինստիտուցիոնալ առումով։ Կարող եմ արձանագրել, որ 2021 թվականի մայիսի 1-ի դրությամբ ըստ էության պետությունը բիզնեսին ժամկետանց պարտք չունի, այսինքն ըստ էության այդ պարտքը զրոյացվել է, սա նշանակում է, որ մենք շուրջ $500 միլիոն 3 տարվա ընթացքում վերադարձրել ենք բիզնեսին։ Այսինքն սա շատ է խոսվում, չէ, Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ եղել են, տեղի ունեցել են, թե տեղի չեն ունեցել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոնկրետ $500 միլիոն, որը օտարված էր բիզնեսից, վերադարձրել է բիզնեսին։ Եվ ընդ որում էլի ասում եմ, այս վճարումը նախ կատարվել է դե ֆակտո եւ ապա կատարվել են ինստիտուցիոնալ բարեփոխումներ եւ համաձայն այդ բարեփոխումների, եթե 2018 թվականի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձման ժամկետ էր սահմանված 6 ամիս, որը միշտ չի, որ պահպանվում էր, մենք 2018-ից հեղափոխությունից անմիջապես հետո այս ժամկետը դարձրինք 3 ամիս, իսկ բոլորովին վերջերս դարձրինք 1 ամիս։ Այսինքն այսօր օրենսդրությամբ արձանագրված է, որ ավելացված արժեքի հարկի գծով կառավարությունը 1 ամսից ավելի իրավունք չունի պարտք լինել տնտեսվարողին։ Եթե կուզեք, այո, սա հեղափոխական փոփոխություն է Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Շատ կարևոր եմ համարում
արձանագրել այն ինստիտուցիոնալ փոփոխությունը, որ մենք արինք եկամտային հարկի ասպարեզում եւ արձանագրենք, թե դա ինչպիսի արդյունքներ բերեց։ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք երաստիճան եկամտային հարկ 36%, 28% եւ 23%։ Մենք շատ արագ Հայաստանի Հանրապետությունում սահմանեցինք համահարթ եկամտահարկ 23% եւ օրենսդրության մեջ արձանագրեցինք, որ ամեն տարի եկամտային հարկը 1%-ով կիջնի եւ արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից կլինի 20% համահարթ եկամտահարկ։ Միևնույն ժամանակ մենք շահութահարկի դրույքաչափը իջեցրինք եւ 20%-ից դարձրեցինք 18%։ Բայց շատ կարեւոր է, թե ինչ ունեցանք այս վերնագրի ներքո։ Մենք ունենք հետեւյալ արդյունքը եւ ըստ էության մենք ինստիտուցիոնալ առումով լուծեցինք եւ այդ process-ը շարունակվում է ստվերային աշխատատեղերի, ստվերային աշխատավարձերի խնդիրը եւ 2021 թվականի մարտին 2018 թվականի մարտի դրությամբ մենք երկրում ունենք 85,038-ով ավել աշխատատեղ։ Սրանք այն աշխատատեղերն են, որոնք կոնկրետ աշխատավարձ են ստանում, որովհետև մենք ունենք նաև զրոյական աշխատավարձով աշխատատեղեր, որոնք ֆորմալ արձանագրվում են, բայց ես խոսում եմ միայն աշխատավարձ վճարող աշխատատեղերի մասին, 85,000 աշխատատեղով կամ 15.5%-ով ավել։ Ես խոսում եմ, դուք գիտեք, որ երկար ժամանակ եւ ցավոք հիմա էլ Հայաստանում գոյություն ունի ստվերային աշխատավարձի ինստիտուտ, երբ որ մի աշխատավարձ գրանցվում է, բայց այլ աշխատավարձ վճարվում է։ Եվ մենք այս խնդրի լուծման իմաստով էլ լրջագույն հաջողությունների ենք հասել, որովհետեւ 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատությամբ մենք համընդհանուր աշխատավարձի ֆոնդի 36%-ով ավելացում ունենք, ընդհանուր 34 միլիարդ դրամով։ Եվ ընդ որում մենք 19-20%-ով շուրջ ունենք մեկ մարդու միջին աշխատավարձի ավելացում։ Եվ ամենակարևորը, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, եւ մենք 2018 թվականին այս օրենսդրական փոփոխությունը անելիս ասում էինք, որ կտեսնեք, որ կգա ժամանակը, որ մենք ավելի քիչ հարկային դրույքաչափով, այսինքն ավելի ցածր դրույքով ավելի շատ հարկ կվճարենք։ Եվ դա այսօր իրականություն է, որովհետև ավելի քիչ հարկային դրույքաչափով 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատ 4 միլիարդով ավելի շատ եկամտային հարկի հավաքագրում է իրականացվել։ Սա կարևորագույն ինստիտուցիոնալ, եթե կուզեք հեղափոխական բարեփոխում է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես ելի ուզում եմ ասել, խոսելով բիզնես կառավարություն հարաբերությունների մասին, օրինակ եթե դուք բացեք 4-5 տարի առաջվա մամուլը, կտեսնեք, որ ամեն շաբաթ հրապարակումներ են այն մասին, թե ինչպես է հարկայինը ավել գումար ուզում տնտեսվարողից։ Այսպես ասած դրանում դրել էին գերավճար, այսինքն օրենսդրությամբ սահմանված հաշվետվությամբ բիզնեսը պետք է 100 դրամ վճարի, բայց բիզնեսից ուզում են վճարել 120 կամ 150 դրամ, որպեսզի հարկային եկամուտների պլանը կատարեն։ 2018 թվականից հետո ընդհանրապես բոլորը մոռացել են, որ այդպիսի թեմա երբևէ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է ունեցել։ Դուք այսօր չեք տեսնի մի բիզնեսմեն, մի բիզնես, որ ասի, որ կներեք հարկայինը իրանց քերում է հազար ներողություն այդ բառից համար եւ ավել գումարներ է ուզում։ Եթե նույնիսկ այդպիսի դեպքեր լինեն, համոզված եղեք, որ այդ դեպքերը հետագայում բողոքարկման հանձնաժողովում հենց պետական եկամուտների կոմիտեում այդ բոլոր դեպքերը կլուծվեն։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության 30 տարվա պատմության մեջ ամենաակտուալ թեմաներից մեկը այսպես կոչված փայ մտնելու թեման էր։ Դուք 2018 թվականից հետո լսել եք, որ որևէ մեկը որևէ տեղ փայ մտնի, որևէ բիզնեսի մեջ,
Դուք որևէ տեղ լսել եք, որ որևէ մեկը մտածի իր սեփականությունը կշարունակի մնալ, թե ինչ որ մեկը կգա եւ կասի, որ գիտես, ինչ այդ սեփականության 10% կամ 5% կամ 50% կամ ամբողջը իմն է։ Կա այդպիսի դեպք, որևէ մեկը այդպիսի դեպք գիտի, իհարկե չկա։ Եվ չկա եւ բնականաբար մոռացվել է։ Եվ այս ֆոնին ասում են կառավարման բոլոր ոլորտներում ձախողեց կառավարությունը եւ այդպես եւ այլն շարունակ։ 2019 թվականին մենք 43%-ով 2019 թվականի արդյունքներով 43%-ով ավելացրել ենք պետական բյուջեի եկամուտները։ Պատկերացնում եք մի տարվա ընթացքում երկրում 43%-ով ավելանան պետական բյուջեի եկամուտները։ Էլի կրկնում եմ հարկային դրույքաչափերի եւ հարկային բեռի նվազեցման պայմաններում։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում եղել են մենաշնորհներ, որ եղել են մարդիկ, ովքեր իրավունք են ունեցել կոնկրետ ինչ-որ բան ներմուծելու, եւ մյուսները իրավունք չեն ունեցել, այդ թեման չկա, որևէ մեկը լսել է 2018 թվականից հետո, որ որևէ մեկը ինչ-որ բան ներմուծելու կամ արտահանելու մենաշնորհ ունի, չի կարող լինել այդպիսի բան։ Մենք հարկային հավաքագրումների առումով, այո, բազմաթիվ բաներ կան, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում տեղի են ունեցել առաջին անգամ։ Նույնիսկ յետպատերազմական եւ ճգնաժամային այս շրջանում արդեն հրապարակել եմ այդ թիվը, մենք մեկ ամսվա հարկային հավաքագրումների բացարձակ ռեկորդ ենք սահմանել։ Երրորդ հանրապետության գոյության ողջ պատմության ընթացքում չի եղել մի ամիս, որ մի ամսվա կտրվածքով 180 միլիարդ դրամ հարկային եկամուտ ապահովի։ Եվ ուզում եմ էլի հիշեցնել, որ 2019 թվականին մենք արձանագրել ենք վերջին 10 տարվա համար ամենամեծ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետությունում, որը ամենաբարձր տնտեսական աճն է եղել ողջ եվրոպական տարածաշրջանում։ Ամենակարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններից մեկը, որ մենք արել ենք, եւ դա այո չեմ վախենա ասել, դարակազմիկ փոփոխություն է, այն փոփոխություններն է, որ մենք արել ենք գույքահարկի ռեժիմում։ Մենք գույքահարկի վերաբերյալ օրենսդրության մեջ կատարել ենք փոփոխություններ, որոնք եւ քաղաքական, եւ ֆիսկալ, եւ սոցիալական արդարության առումով լրջագույն խնդիր ենք մենք լուծել։ Հիշում եք, երբ որ ասում էինք, որ համահարց եկամտային հարկ ենք սահմանում, մեզ քննադատում էին, ասում են, բա սոցիալական արդարության սկզբունքը ուր մնաց։ Մենք ասում ենք, որ սոցիալական արդարության սկզբունքը աշխատավարձով չի լուծվում, որովհետև մենք չգիտենք մարդ, որը միլիոնատեր չի լինում այդպես։ Միլիոնատեր է դարձել աշխատավարձով։ Իսկ մարդու միլիոնատեր կամ սոցիալական այլ խավի ներկայացուցիչ լինելը երևում է առաջին հերթին գույքով եւ գույքի նկատմամբ հարկային պարտավորությունների տարբերակվածությամբ է, որ մենք պետք է սոցիալական արդարության բաղադրիչը ներմուծենք Հայաստանի Հանրապետություն։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Խոսք է գնում տարածքային համաչափ զարգացման մասին։ Խոսք է գնում շատ երկար ժամանակ համայնքների զարգացման մասին։ Մենք գույքահարկի մասին օրենսդրության փոփոխությամբ լրջորեն ուժեղացրել ենք տեղական ինքնակառավարման ինստիտուտը, որովհետև այսուհետև համայնքային բյուջեները կունենան բոլորովին այլ հնարավորություններ, բայց ըստ էության այստեղ կա մի շատ լրջագույն գործարք, որի մասին ես կանդրադառնամ եւ գույքահարկի ինստիտուտի մեջ մեր կատարած փոփոխությունը բերելու է նաեւ կրթական ասպարեզում հեղափոխական փոփոխությունների եւ այդ process-ը սկսված է, որին ես կանդրադառնամ ավելի ուշ։ Շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ձախողել է արդարադատության եւ արդարության ոլորտում իրականացվելիք բարեփոխումները։ Երբեմն մենք ինքներս էլ սրտնեղում ենք, մենք ինքներս էլ տրվում ենք այս տրամաբանությանը, մենք ինքներս էլ դժգոհում ենք արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումներից։ Բայց եկեք ի վերջո հասկանանք, այդ բարեփոխումները արդարություն եւ արդարադատություն ում համար են։ Դրանք քաղաքական էլիտաների համար են, թե Հայաստանի Հանրապետության շարքային
կներեք այդ բառի համար, քաղաքացիների համար։ Երբ որ մենք այս տեսանկյունից ենք նայում, մենք տեսնում ենք, որ այո, մենք արդարադատության ոլորտում ենք իրականացրել հեղափոխական փոփոխություններ։ Նախկինում այս ամբիոնից հրապարակել եմ, հիմա էլ չեմ զլանա բարձրաձայնել այդ մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում պատմական նվազագույն թիվն է կալանավորված եւ դատապարտված անձանց։ Սա ինչի արդյունք է, սա արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումների արդյունք է, որտեղ այսօր դատարանները այլևս նախաքննության մարմինների կցորդը չեն։ Բա այս մարդկային ճակատագրեր են, բայց հազարավոր հայրերը, որ այսօր իրենց երեխաների կողքին են։ Էսա կարևոր, թե կարևոր է այն, ինչա մտածում քաղաքական էլիտան, իշխանությունը եւ ընդդիմությունը դատաիրավական համակարգի մասին։ Եվ ես կարծում եմ, որ այո, մենք այսօր հասել ենք ամենակարևոր փոփոխությանը արդարադատության ոլորտում, ամենակարևոր փոփոխությանը, որը այո հեղափոխական փոփոխության։ Մենք վստահ կարող ենք ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում անմեղ մարդ չկա։ Հայաստանի Հանրապետության արդարադատության ոլորտի մեծագույն խնդիրը միշտ եղել է այն, որ եղել է հանրային համոզմունք եւ իրականություն, որ բազմաթիվ, տասնյակ, հարյուրավոր մարդիկ, որոնք չպետք է լինեին քրեակատարողական հիմնարկում, իրենք տարիներով նստել են այդ թվում քաղաքական պատճառներով քրեակատարողական հիմնարկներում։ Այո, մենք հեղափոխություն ենք իրականացրել նաեւ արդարադատության ոլորտում։ Հիմա բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ժամանակ կար, երբ որ քրեակատարողական հիմնարկում մարդիկ հերթով էին քնում։ Հերթով էին քնում։ Եվ մամուլը այն ժամանակ դրանից առաջ սոցիալական ցանցերը չկային, ողողված էր այս բանով, այս ինֆորմացիայով։ Այսօր չկա այդ խնդրը։ Եվ ամենամեծ հեղափոխական փոփոխությունը Երրորդ հանրապետության պատմության ողջ ընթացքում դատական համակարգը կներեք արտահայտությունից նեղել է ընդդիմությանը։ Այսօր դատական համակարգի որոշումներից նեղվում է իշխանությունը։ Բայց հեղափոխությունը ո՞նց է ուզում։ Բայց ինչ մենք ուզում ենք գայինք հեղափոխություն անենք, որից հետո դատական համակարգ շարունակեր նեղել ընդդիմությանը։ Եթե իշխանությունը երջանիկ լիներ դատական համակարգի որոշումներից, մենք կհամարեինք, որ բարեփոխումներ ենք արել։ Ոչ։ Դա կնշանակեր, որ մենք եկել ենք այն հին ընդդիմությանը անմեղին տնանքին նեղող դատական համակարգը հեծնել ենք եւ մենք ենք հիմա բանանում։ Ղեկավարում այդ դատական համակարգը։ Բայց այդ անկախ դատական համակարգը, որ կարող է նեղի իշխանությանը։ Իհարկե ես չեմ ասում, որ մեր դատական համակարգը ոգևորվի եւ ավելի մեծ տեմպերով նեղի, այս բալանսն է դատական անկախ դատական համակարգի գոյության վկայությունը։ Եվ գիտեք ինչ, ես այս ամեն ինչը վերլուծելով այնուամենայնիվ մենք մեր գործընկերների հետ ենք քննարկել, եկել եմ այն եզրակացության, որ մենք այստեղ ենք շատ մոտ մեր նպատակի իրագործմանը, շատ մոտ։ Եվ մենք այստեղ հսկայական փոփոխություններ ենք իրականացրել։ Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Առաջին անգամ։ Նախկինում երբեք այսպիսի բան Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել, որովհետև քրեակատարողական հիմնարկում պետության տված հաց ուտելը նշանակել է ինչ որ անարժանապատիվ բան, որովհետև այդ տված հացը արժանապատիվ չի եղել։ Բա հեղափոխությունը ո՞նց է ալնում։ Հեղափոխությունը պոզով պոչով, արդարադատության ոլորտում սա փոփոխություն է, թե փոփոխություն չի։ Այո, այսօր կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը, սա նշանակում է, որ նրանց ընտանիքները մարդու քրեակատարողական հիմնարկում լինելու բերումով
Նրանք, ովքեր ծանր սոցիալական դրության մեջ են, նրանց սոցիալական դրությունը ավելի չի ծանրանում համենայն դեպս այս հանգամանքի բերումով։ Բա արդարադատության ոլորտում իրականացնող բարեփոխումը մարդու համար է, թե մարդու համար չի։ Մենք այո արել ենք այնպիսի փոփոխություն, որ լինի ոչ թե իշխանության, ոչ թե կառավարության, այլ մարդու համար։ Եվ այսպես էլի ուզում եմ ասել, որ կարող էր վարվել քրիստոնյա կառավարությունը, քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը, որովհետև ես երեք հիշեցի Գեղարքունիքի մարզում, այսօր էլ եմ ուզում հիշել Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի հայտնի առակը։ Մեջբերում եմ, որովհետև սովեցի և դուք ինձ սնունդ տվեցիք, ծարավեցի և խմեցրիք ինձ, բանտի մեջ էիք և ինձ մոտ եկաք։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր այցելում է, որպես քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարություն, ամեն օր այցելում է իր բանտարկյալին։ Երբ նրանք սոված են, նրանց հաց է տալիս, երբ նրանք ծարավ են, նրանց ջուր է տալիս։ Եվ քրիստոնեությունը ու քրիստոնեական արժեքները ճոռոմաբանությունը չեն։ Փող հավաքել եւ վերաբաշխելը չեն։ Քրիստոնեությունը եւ քրիստոնեական արժեքը վերաբերմունքն է մարդու նկատմամբ։ Եվ Հայաստանի Հանրապետությունում այո, մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է։ Մարդու նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը ամենավառ օրինակներից մեկը, ես դրա մասին էլ եմ ասել։ Բաղձորի մարզի Զառիթափ համայնքում կա Խնձորուտ բնակավայր։ Խնձորուտ եւ Ազնաբերդ համայնքներ։ Այս երկու համայնքներում իրար հետ ապրում է 650 մարդ, 650 մարդ։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2 միլիոն 300,000 դոլար է ծախսել, որպեսզի այդ գյուղեր տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը կապիտալ վերանորոգի։ Ես եղել եմ գյուղի, այս գյուղի Խնձորուտ գյուղի ամենավերջին տան, մինչև ամենավերջին տան դարպասի առաջը ամենաբարձր որակի ասֆալտ է արած։ Եվ սա վերաբերմունք է մարդու նկատմամբ, որովհետև մենք ամեն մարդու հաշվով միայն այդ նախագծով 3700 դոլար ենք ծախսել։ Խնձորուտ համայնքը իր հիմնադրման օրից երբեք 2 միլիոն դոլարի ներդրում չի տեսել։ Երբեք։ 80 թվականից այս կողմ Խնձորուտ համայնքում ճանապարհ չի կառուցվել։ Եվ այսպես կարող էր այո վարվել քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը եւ իշխանությունը, որովհետեւ մենք չենք հաշվել, որ այս գյուղում 2 միլիոն ծախսում ենք, բա մի րոպե, այստեղ քանի ձայն կա։ Լավ, ընդամենը 400 ձայն է, այդ 2 միլիոնը կարելի է լրիվ ուրիշ տեղ, լրիվ ուրիշ բան անել, որպեսզի հավաքել, ասենք, ենթադրենք ձայն։ Այո, մենք ճանապարհներ ենք կառուցել ոչ թե ձայն հավաքելու, այլ մարդկանց ծառայելու համար։ Մենք 3 տարվա ընթացքում կառուցել ենք այնքան ճանապարհ, ինչքան նախորդ 7 տարիների ընթացքում չի կառուցվել։ Բայց շատ ավելի կարևոր է, որ մեր իշխանությունից որևէ մեկ այդ ճանապարհների կառուցման արդյունքում միլիոնատեր չի դարձել։ Այո, մենք ճանապարհներ կառուցեցինք եւ մենք միլիոնատեր չդարձանք։ Որտեղ մենք ճանապարհներ կառուցում ենք ոչ թե ասֆալտ գողանալու, մենք ճանապարհներ կառուցում ենք մարդկանց ծառայելու համար։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տասնյակ գյուղեր կան, որ 80-ականներից այս կողմ անցանելի ճանապարհ չեն ունեցել։ 400 բնակիչով, 500 բնակիչով, 700 բնակիչով։ Խորհրդային միության ժամանակներից մանկապարտեզ չեն ունեցել։ 200 մանկապարտեզ ենք մենք այս ընթացքում կամ կառուցել, կամ վերակառուցել, կամ հիմնանորոգել։
Եվ մենք երբեք չենք մտածել, թե այս մի բանի համար ինչքան ձայն ենք մենք ստանալու, որովհետև մենք դա արել ենք մարդու համար, որովհետև մեր գործողությունները հիմնված են եղել արժեքների վրա։ Շատ կարևոր այն ինստիտուցիոնալ փոփոխությունները, որ մենք արել ենք ժողովրդագրության բնագավառում եւ դեռ պիտի անենք։ Գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի նպաստը աշխատող ծնողների համար մենք կրկնապատկել ենք։ Մենք կրկնապատկել ենք եւ գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի նպաստ ենք նշանակել նաև չաշխատող մայրերի համար։ Ու մենք չենք հաշվել, քանի ձայն ենք ստանալու սրա արդյունքում, որովհետև մենք ձայնի համար չենք արել, մարդու համար ենք արել։ Առաջին երեխայի նպաստը 6 անգամ ավելացնել ենք, երկրորդ երեխայի ծննդյան օգնությունը կրկնակի ավելացրել ենք։ Հիմնադրել ենք երեխա ունեցող ընտանիքներին հիպոթեկով բնակարանի ձեռքբերման աջակցության ծրագիր։ Եվ այստեղ այս գործընթացները իհարկե պետք է շարունակվեն։ Մենք գյուղատնտեսության ոլորտում շրջադարձային նշանակության բովանդակային փոփոխություններ ենք իրականացրել։ Երբ որ մեր երազանքների գագաթնակետը այն էր, որ կառավարությունը կներեք դիզվառելիք է բաժանում, որը միջև կառավարությունից գնում է հասնում գյուղացուն, էլի եկեք բացենք նախորդ տասնամյակի մամուլը։ Հարյուրավոր հրապարակումներ կտեսնեք, թե ինչպես կառավարությունը չգիտեմ քանի միլիարդ ծախսեց գյուղացիներին դիզվառելիք տալու համար, բայց այդ դիզվառելիքը չհասավ գյուղացուն։ Մենք լրիվ ուրիշ փիլիսոփայություն ենք մտցրել, մենք ասել ենք հարգելի գյուղացիներ, մենք ուզում ենք ձեզ աջակցել, որպեսզի գյուղատնտեսությամբ զբաղվելը ոչ թե տառապանք չարչարանք լինի, այլ լինի արժանապատիվ եւ զարգացում բերող աշխատանք։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մենք գյուղացուն ասել ենք այս զարգացման ծրագրերով խելացի անասնագոմեր կառուցեք եւ մենք ձեր ծախսած գումարի 50%-ը ձեզ հետ կտանք։ Կաթիլային ոռոգում անցկացրեք, մենք ձեր ծախսած գումարի 50% կամ տոկոսները տարբեր են ըստ ծրագրերի։ 25-ից մինչև 70% սահմանամերձ գյուղերում մենք ծրագիրը զարգացման ծրագիր ենք ներդրում գյուղացու համար, եւ երբ որ գյուղացին մտնում այդ զարգացման տրամաբանության հետ, մենք իր ծախսած գումարի միջև 70%-ը վերադարձնում ենք։ Եվ այս ծրագիրը փառք Աստծո շատ դժվարությամբ, գիտեք, այս կարգի փոփոխությունները ինչ դժվար են առաջ գնում, բայց վերջապես սկսելա տեղից պոկտվել, եւ այս պայդրությամբ քիչ է, բայց եթե հաշվենք զրոյական կետից հսկայական 580 միլիոն դրամից ավել, այս պայդրությամբ մենք գյուղացիներին իրենց ծախսած գումարը վերադարձրել ենք։ Սա բացարձակ առումով քիչ է, բայց ստարտի առումով դա բավականին լավ մեկնարկային կետ է։ Այո, մենք մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխել է կառավարությունը, իր վերաբերմունքը, կառավարության վերաբերմունքը։ Մենք ներդրել ենք մինչև 18 տարեկան երեխաների հիվանդանոցային ծառայությունները ամբողջովին իրականացնում ենք պետական պատվերի հաշվին։ Եվ իրականացնում ենք պետական պատվերի հաշվին, այստեղ իմիջայլոց ասեմ, միայն սենտիմենտի հարց չի, որովհետև մենք տեսնում ենք, որ մեր 18 տարեկան երեխաների 50 եւ ավելի տոկոս առողջական լրջագույն խնդիրներ ունի։ Լրջագույն խնդիրներ ունի։ Շատ չեմ կարող մանրամասնել։ Եվ մենք հասկացել ենք, որ այս խնդիրը պետք է լուծենք։ Ընդ որում, սա կապված է նաև կրթության հետ, ֆիզկուլտուրայի եւ սպորտի հետ։ Մենք միայն 2018-20 թվականներին 2 տարվա ընթացքում հանրակրթության դպրոցների եւ մարզադպրոցների մարզագույքի ձեռքբերման նպատակով 523 միլիոն դրամի հատկացում ենք արել այն պայմաններում եւ 2012-ից 18 թվական այդ նպատակների համար ընդամենը 420 միլիոն դրամ է ծախսվել։
Այո, եւ սա փոփոխություն է մարդու նկատմամբ։ Մենք ժամկետային զինծառայողների ծնողներին ներգրավել ենք պետական պատվերով բժշկական ծառայությունների իրականացման ծրագրի մեջ։ Այո, սա մարդու նկատմամբ եւ զինվորի նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն է։ Բանակի փոփոխությունների մասին շատ ենք խոսել, ես այսօր այդ թեմայով չեմ խոսի։ Մանկատան սաները 2003 թվականից Հայաստանի Հանրապետություն կառավարությունը ունեցել է պարտավորություն, որ մանկատան սաների համար պետք է բնակարան ձեռք բերվի։ 2003 թվականից մինչև մի այդ պարտավորությունները կատարված չեն եղել մինչև 2019 թվականը։ Որովհետև մանկատան սաները ոչ ընտրությունների ցուցակ են կազմում, ոչ էլ իրան ձայները առանձնապես մեծ են։ Մենք այդ պարտավորությունները ստանձնել ենք եւ կատարել ենք։ Ադրբեջանից փախստականի կարգավիճակ ստացած մեր քաղաքացիների բնակարանային խնդիրները տասնամյակներով չեն լուծվել։ Մենք ստանձնել ենք դա եւ իրականացրել ենք։ Զինթոշակառուներին բնակարանով ապահովելու խնդիրը խոսքը նրանց մասին է, ում նկատմամբ պետության պարտավորությունները արձանագրված են եղել։ Չեն լուծվել տասնամյակով։ Կառավարությունը 8 միլիարդ դրամ է հատկացրել այս ծրագիրը իրականացնելու համար։ Ես չեմ վախենա ասեմ, որ այս ամենի արդյունքում մենք հեղափոխական նշանակության փոփոխություններ ենք մեկնարկել, ստարտը տվել կրթության բնագավառում։ Այն ծրագիրը, որ հիմա արդեն սկսել է ուսուցիչների աշխատավարձի բարձրացման ծրագիրը, անխուսափելիորեն բերելու է նրան, որ ուսուցչի աշխատանքը լինի հեղինակավոր ոչ միայն վերնագրային կամ կենացի մակարդակում, այլև աշխատանքի պայմանների եւ աշխատավարձի իմաստով։ Եվ սա մեզ հնարավորություն է տալու, որ մենք համոզվենք, որ 2 տարի, 3 տարի, 4 տարի հետո դասասենյակ մտնող յուրաքանչյուր ուսուցիչ համապատասխանում այն չափանիշներին, որ մենք համոզված լինենք, որ մեր երեխաները ստանում են պատշաճ կրթություն։ Ես գույքահարկի մասին ասի, մենք այսօր արդեն գույքահարկի փոփոխություններից հետո Հանրապետության մարզերում մանկապարտեզների եւ նախակրթարանների զանգվածային կառուցման ծրագիր ենք իրականացնում։ Հարց կծագ, ինչ կապ ունի դա գույքահարկի հետ։ Մեր պայմանը հետեւյալն է, մենք համայնքներին ասում ենք, հարգելիներս, մենք նախակրթարան մանկապարտեզը կառուցում ենք պայմանով, որ դուք հետագա ֆինանսավորում, այսինքն դաստիարակ ուսուցիչների աշխատավարձերը, սպասարկման ծախսերը, կոմունալ վճարները ամբողջությամբ հոգալու եք։ Նախկինում համայնքները ասում են, գիտեք ինչ, մենք գործիք չունենք, հնարավորություն չունենք։ Դրա համար մենք ներդրեցինք գույքահարկի նոր համակարգ, ասենք, էս էլ ձեզ գործիք, էս էլ ձեզ հնարավորություն։ Եվ սա մեզ հնարավորություն է տալու, որպեսզի մենք դեռևս 2018 թվականի ինչի համար ենք այս ամեն ինչը արել։ Որտեվ 2018 թվականի նախընտրական ծրագրում իմ քայլը դաշինք ասել է, որ մանկապարտեզի նախադպրոցական տարիքի երեխաների 75%-ի համար մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ նրանք մանկապարտեզ եւ նախակրթարան հաճախեն։ Եվ գույքահարկի մասին փոփոխությունը, համակարգի փոփոխությունը, որը այդքան քննադատվեց, այդ թվում այս ծրագիրը իրագործելու համար է արվում, եւ դա անպայման պիտի իրագործվի։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ մենք ուրիշ բովանդակային փոփոխություն ենք բերում նաեւ այստեղ։ Այդ բովանդակային փոփոխության առանցքը հետեւյալն է, որ մենք ասում ենք մանկապարտեզը տեղ չի, որտեղ ծնողը երեխային ուղակի թողնում է X ժամից մինչև Y ժամը։ Մանկապարտեզը տեղ է, որտեղ երեխան ստանում է կրթություն։ Երեխայի կրթությունը պետք է սկսվի մանկապարտեզից։ Եվ սա է հիմնական գործիքը, որով մենք պետք է երկարաժամկետ առումով հաղթահարենք աղքատությունը։
Մենք շրջադարձային փոփոխություն ենք անում նախակրթական համակարգում, մենք շրջադարձային փոփոխություն ենք անում հանրակրթության համակարգում, մենք շրջադարձային փոփոխություն ենք անում բարձրագույն կրթության եւ գիտության ոլորտում վերջերս ընդունված եւ համադրական դատան ճանապարհված օրենքի բերումով, մենք շրջադարձային փոփոխություն ենք անում գիտության ոլորտում։ Ըստ էության անդադ բարձրացող այս հարցը, երբ որ գիտեք, անդադ խոսք է գնում գիտության ֆինանսավորման ավելացման մասին։ Մեր կառավարության դիրքորոշումը միշտ եղել է հետևյալը, այո, միայն մի խնդրանք, ասեք այդ փողը ինչպես է ծախսվելու եւ ինչպես է դառնալու գիտական արդյունք։ Եվ շատ ուրախ եմ, որ մենք այս սկզբունքով, օրինակ շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Այս սկզբունքով, այո, այս տարի 2.7 միլիարդ դրամով ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը եւ ըստ էության գործարկել ենք մի մեխանիզմ, որ մինչեւ 2025 թվականը գիտաշխատողների, աշխատավարձերի, եկամուտների եւ գիտական գործունեության բոլորովին նոր սկզբունքներ կներդրվեն։ Կառավարման որակի մասին։ Մեզ սպասում է առաջիկայում թերևս մեր ժամանակների ամենասենսացիոն նորություններից մեկը։ 2021 թվականի հուլիսին Սևանա լճի մակարդակը կլինի ամենաբարձրը վերջին 60 տարվա ընթացքում։ Եվ հիմա կառավարման ոլորտները տապալած կառավարության այս ցուցանիշը, դե ասում են անձրև շատ է եկել, ձյուն շատ է եկել, դրա համար դե Սևանի մակարդակը այդքան բարձր է լինելու։ Փաստորեն վերջին 60 տարվա ընթացքում Հայաստանում ոչ ձյուն էր եկել, ոչ էլ անձրև էր եկել։ Անձրև եւ ձյուն Հայաստանի Հանրապետությունում տիկնայք եւ պարունայք տեղացել է միայն 2020-21 թվականներին։ Կամ էլ բանի Եղիա Մարգարեի ժամանակների բանից է եղել, երաշտից։ Այն ժամանակ 30 տարի էր, այս անգամ փաստորեն 60 տարի է տևել։ Եվ այստեղ կես կատակ, կես լուրջ պետք է արձանագրել, որ սա այո արդյունք է ջրային ռեսուրսների կառավարման բոլորովին նոր որակի։ Ընդ որում ես ձեզ ուզում եմ հետևյալը ասել, որ վերջին տարիներին, օրինակ 20 թվականին 22.8 միլիոն խորանարդ մետր ջուր ավելի քիչ է բաց թողնվել համակարգ, բայց 4800 հեկտար հող ավելի շատ է ոռոգվել։ Հա, որովհետև Սևանի ջուր բաց թողելի վրա մեզնից ոչ մեկ միլիոնատեր չի դարձել։ Որտեվ եթե դուք էներգետիկ համակարգի ներկայացուցիչների հետ խոսեք, իրազեք, նրանք կասեն, որ կա այսպիսի օդում պտտվող խոսակցություն, որ Սևանա լճի 1 սանտիմետր ջուրը $1 միլիոն է, որովհետև երբ որ դա բաց է թողնվում համակարգ եւ դառնում է էլեկտրական էներգիա, այդքանով մնացած գործողությունները տեղի են ունենում։ Հայև միևնույն քանի որ էլեկտրաէներգիայի մասին խոսացինք, 2018 թվականից ի վեր ջրային համակարգում 30 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա խնայվել, 30 միլիոն կիլովատ ժամ։ Իսկ ոռոգման ջրի համակարգում կորուստների մակարդակը իջել է 5%-ով։ 3 տարվա ընթացքում պատկերացնում եք ինչ է դա, ինչ ծավալների, եւ դրա արդյունքում այո մենք այս տարի ունենալու ենք վերջին 60 տարվա համար Սևանի ամենաբարձր մակարդակը։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Սևանի ավազանի ձկնորսները դա անում են կառավարության հետ համագործակցությամբ եւ ոչ թե հակադրության միջոցով։ Իհարկե որևէ մեկը չի կարող ասել, որ այս համակարգը կատարյալ է, հանկարծ երեք մենք Նորատուսի բնակիչների հետ էլ կարճ հանդիպում ունեցանք, այսինքն տպավորություն չստացվի, թե կառավարությունը կամ վարչապետը ամբողջ ինֆորմացիան չի տիրապետում։ Չէ, խոսքը ամենևին դրա մասին չի։
բայց մեխանիզմը սկսել է աշխատել։ Եվ առաջին անգամ պետական բյուջե ձկնորսը գումար է վճարում ձուկ որսալու համար։ Այդ գումարների համասնությունը թե 100 կիլոգրամ ձկան համար վճարում են 300 կիլոգրամ են որսում, ոչինչ, համակարգը սկսել աշխատել եւ ես համոզված եմ, որ Սևանի ավազանի ափի մեր ժողովուրդը, ովքեր ձկնորսությամբ զբաղվում են, իրենք կհամոզվեն, որ այս համակարգը առաջին հերթին իրենց է օգուտ, որտեւ այսօր Սևանում գիտեք ինչ խնդիրն է, հազարավոր ցանցեր կան, որոնք չեն օգտագործվում եւ Սևանում ուղղակի անտերվիճակում են եւ հսկայական ձկնապաշարները ոչնչացվում այդ լքված ցանցերի պատճառով։ Հաջորդ փուլում մենք այս գեներացված գումարները օգտագործելու ենք, որպեսզի Սևանը մաքրենք այդպիսի թափոններից, որի արդյունքում ով է շահելու։ Էլի Սևանի ավազանի մեր ձկնորսներն են շահելու, որովհետև հիմա ձուկը այդ ցանցերի մեջ ընկնում է, բայց իրան դուրս չեն բերում, սատկում է եւ նեխում է, իր հերթին վատացնելով Սևանի էկոլոգիական վիճակը։ Մենք անընդհատ ասում ենք, որ Սևանի կանաչելու հետ իհարկե այդ գործոնները կան, ջերմաստիճանի բարձրացումը, կողակի պոպուլյացիայի շատ նվազ, բայց այս նեխման այս process-ը, ինչքան դուրս է բերվում ձուկ, այնքան ամեն տարի նեխում է Սևանա լճում եւ վատթարացնելով Սևանա լճի վիճակը։ Եվ մենք ոչ թե հիմա ձկնորսների հետ, ոչ թե հակադրության մեջ ենք, այլ համագործակցության մեջ ենք։ Եվ այս համագործակցությունը մենք պետք է տանենք միջև վերջ, որովհետև մարդիկ ի վերջո պիտի փառք Աստծո։ Իրանք տեսնում են, որ ոչ մեկ կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներից իրան ճանապարհը չեն փակում, որ իրանց մարդկանց մտցնեն այնտեղ, որ իրանք որսագողություն։ Իրանք տեսնում են ռեալ, որ այդ ամեն ինչը արվում է ազնիվ եւ արդար նպատակներով։ Եվ այդ մարդիկ իհարկե իրանց թշնամին չեն։ Իհարկե բարդ է, մի քիչ ավելի դժվար է, բայց համոզված եմ, որ իրանք էլ արդեն սկսված այդ process-ը եւ այս process-ը անշրջելի է եւ ուզում եմ մեր Սևանի ավազանի մեր ձկնորսներին շնորհակալություն հայտնել, որ իրանք այս ըմբռնման մեջ են։ Գիտեմ, որ այնտեղ ամեն ինչ չի կատարյալ, ոչ մեր կողմից, ոչ իրանց կողմից, բայց կապ չունի։ Process-ը սկսած է եւ process-ը պետքա գնա։ Բնապահպանության ոլորտում մեր ամենամեծ ձեռքբերումներից մեկը անտառահատման ծավալների նվազումն է, որը մենք ունեցել ենք։ Իսկ մենք ինչքան ենք ունեցել։ Դրա մասին վկայում են վիճակագրական տվյալները։ Օրինակ 2017 թվականի համեմատությամբ Հայաստանի Հանրապետություն փայտածուխի ներկրումը աճել է 500 եւ ավելի տոկոսով։ Սա նշանակում է, որ 500%-ով պակաս փայտածուխը Հայաստանի Հանրապետությունում արտադրվել։ Սա նշանակում է, որ 500%-ով ավելի քիչ ծառ է կտրվել, որը արդյունքում դառնում է փայտածուխ։ 128%-ով աճել է շինափայտի ներկրումը, որը նույնպես նույն բանի մասին է վկայում։ Ընդ որում ուզում եմ ընդգծել տնտեսական ցուցանիշը։ Ներկրող ընկերությունների թիվը տեղ-տեղ եռապատկվել է։ Եռապատկվել այն ընկերությունների թիվը, որոնք այս գործունեությամբ զբաղվում են։ Նախկինում այդ ընկերությունները, այստեղ էլ մենք ունեինք որոշակի քվոտաներ, մենաշնորհներ, մենաշնորհային երևույթներ։ Եվ սա է կարևոր ցուցանիշը։ Եվ սա է ապացուցելի ցուցանիշը։ Մնացածը վերնագիրը, որոնք ինչպես համոզվել ենք, ցավոք սրտի միշտ չեն արտացոլում իրականությունը։ Ես ուզում եմ խոսել նաև վերջին շրջանում բազմաթիվ շարժումների տեղ տված մի թեմայի մասին։ Ձեզ հայտնի շրջանակները փորձում են մեզ ներկայացնել որպես, չգիտեմ էլ այդ բառը չեմ էլ ուզում օգտագործել, բայց օգտագործեմ, որ պարզ լինի ինչ իմաստ, թրքասեր, թրքամետ եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ այս կոնտեքստում կասկածի տակ է դրվում, տեսեք ուր է հասել, կասկածի տակ է դրվում ընդհանրապես խորհրդարանական մեծամասնության եւ կառավարության վերաբերմունքը հայոց ցեղասպանության նկատմամբ։
Սրա մասին իսկ ինչ փաստեր կան, որ վկայում են սրա մասին։ 2018-ից 21 թվականների ընթացքում հայոց ցեղասպանությանը ճանաչող եւ դատապարտող 9 հռչակագիր ընդունվի։ 2008-ից 18 թվականի ընթացքում 10 տարվա ընթացքում այդ 10 տարվա մեջ ընդ որում ցեղասպանության 100-րդ տարելիցը նույնպես կա 20 այդպիսի բանաձև ընդունվի։ Այսինքն 3 տարվա ընթացքում մենք այս առումով արվել է նախորդ 10 տարվա ժամանակաշրջանում արվածի 45-50%-ի չափով աշխատանք։ Եվ իմիջայլոց տեղի է ունեցել թերևս ցեղասպանության միջազգային ճանաչման գործում գլխավոր եւ շրջադարձային իրադարձություններից մեկը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների վերին եւ ստորին պալատներ ընդունել են հայոց ցեղասպանությունը եւ վերջո հայոց ցեղասպանությունը ընդունվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից։ Ես չեմ ուզում ասել, ես նախկինում ասել եմ, այս ամբիոնից առիթ ունեցել եմ ասել, թե որոնք են այն գործոնները, որ բերել են այսպիսի իրավիճակի։ Բայց ես ուզում եմ նաև հետևյալը ասել, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուզենար, որ չընդունվի կամ չուզենար, որ ընդունվի այս բանաձևը, դա միանշանակ տեղի կունենար։ Ինչպես տեղի է ունեցել, բացեք հիմա համացանցի արտահոսած տեղեկատվությունը, թե հիմա մեզ թրքասիրության մեջ մեղադրողները ոնց էին ժամանակին Ամերիկայի իշխանություններին համոզում, ասում էին մի ընդունեք ցեղասպանությունը, մի թուրքերին, հիմա իրանք մեզ եկել են մեղադրում են թրքասեր լինելու մեջ։ Բայց մենք այս ֆոնին ասում ենք, այո, մեկ էլ այդ թեման, այդ ինչ թեմա է, թուրքը մեր թշնամին է, թե թուրքը մեր թշնամին չի։ Այո, դա որևէ մեկի հայտարարությամբ չի որոշվում, դա պատմական իրողությունը, մենք ուրիշ բան ենք ասում ենք, այդ թշնամանքը պետք է կառավարվի։ Եվ մենք այո, գնալու ենք հստակ այդ ճանապարհով։ Այդ թշնամանքը չի կարելի թույլ տալ, որ այդ թշնամանքը անընդհատ անկառավարելիության դրսևորումներով արտահայտվի։ Այո, թշնամանքը պետք է կառավարվի։ Եվ ես ուրախ եմ, որ այս թեման էլ վերնագրերի մակարդակում չի։ Ես երեք Գեղարքոնիքի մարզի գյուղերում այս թեմաներով խոսել եմ եւ ստացել եմ մարդկանց արձագանքը։ Եվ ավելի վստահ եմ ասում, որ այո, այդ թշնամանքը պետք է կառավարվի։ Այդքան քննադատված Թավիշի մասին։ Այստեղ մենք մի խոստում կա, որ տվել ենք ու չենք կարողացել, ասել ենք վերջ Թավիշին, հետո պարզվել է, որ մենք ինստիտուցիոնալ նենց պայմաններ ենք ստեղծել, որ մենք դա այլևս չենք որոշում ու դա լավ է։ Ես խոսեցի արդեն դատական համակարգի վերաբերյալ։ Չնայած այստեղ սա թեմա է, որը բազմաթիվ շերտեր ունի, բայց ես ձեզ ուրիշ բան եմ ասում։ 2021 թվականին ետպատերազմյան շրջանում այդ Թավիշը մեզ փրկել է քաղաքացիական պատերազմից։ Սա իրողություն է, այդ որ մեզ մեղադրում են, ասում են կառավարման ձախողում կառավարման, կներեք, դուք ուզում եք ասել, որ փաստ էր, որ 2021-ի ետպատերազմյան ճգնաժամը կառավարվելու էր այսպես։ Ետպատերազմյան ճգնաժամը, դուք մի հատ տեսեք այսօր ինչ մթնոլորտ է հանրապետությունում, ինչ իրավիճակ է հանրապետությունում։ Այո, մենք թուքումուրել ենք կերել, հայհոյանքել ենք կերել, ամեն ինչ։ Բայց այսօր մենք ունենք այն ինչ որ ունենք։ Եվ դա ետպատերազմյան ճգնաժամի կառավարման շատ էական օրինակ է։ Ես էլ եմ ասում, շատ բաներ կա, որ մենք ընդունում ենք տենց սովորական։
Հասկանում եք, այդ աղետից հետո Հայաստանի Հանրապետություն մի հատ կրակոտ չի ընչել։ Մի կրակոտ չի, մենք հասկանում ենք սա ինչի մասին է խոսքը։ Եվ սա կարար տեղի ունենար բոլոր ասպարեզներում կառավարումը ձախողած իշխանությունների պայմաններում։ Որևէ մեկը չի ասում, բա մի տարի է Հայաստանում գուժում են սով, ֆինանսատնտեսական համակարգի կոլապս, տնտեսական փլուզում, ոչ մեկ հարց չի տալիս, բա այդ կառավարումը բոլոր ասպարեզներում ձախողած, կառավարությունը, մակրոտնտեսական կայունությունը այդ պայմաններում, այդ ոնց կարողացավ պահի։ Այսինքն սա հենց այդպես էլ պետք է տեղի ունենար։ Եկեք տեսնենք մեր մակրոտնտեսական կայունության հետ նախկինում հենց մեր պատմությունից ինչեր են տեղի ունեցել։ Ինչեր են տեղի ունեցել բոլորովին ուրիշ պայմաններով։ Սա եւ կորոնավիրուսի մասին։ Մեզ կներեք արտահայտությանս մորթում էին քորդանակով։ Մեր աչքն էին մտցնում կոնկրետ օրինակներ, այսօր չեն ուզում տեսնել այդ օրինակները։ Դե եկեք այն համեմատությունները, որ անում եք 2010-20 թվականի մայիսին, հունիսին, հուլիսին, եկեք այսօր անեք, ինչի չեք անում այդ համեմատությունները։ Բացեք, ասեք, այդ տեսեք, թե ինչպես են կառավարում այս երկրներում կորոնավիրուսը, այ բոլոր ասպարեզներում կառավարումը ձախողած։ Այդ քննիչ հանձնաժողովը բան արեց, աշխատում է կորոնավիրուսի, բացահայտեց հանցավոր կառավարության եւ բանի ճգնաժամի կառավարման բանը, կոլապսը բացահայտել է, թե սա ասելու են ազգային ժողովը լուծարվեց, չհասցրեցինք, ամբողջ ոչինչ, հաջորդ ազգային ժողովում էլ թող այդ նույն հանձնաժողովը աշխատի։ Հետաքրքիր է, ես փաստորեն մի ժամ կարող եմ խոսել վերջին 3 տարիներում Հայաստանում տեղի ունեցած ինստիտուցիոնալ փոփոխություններից եւ ժամանակը չհերիքի։ Բայց կա այն ինչ որ կա, ես փորձեմ ամփոփել։ Ես ուզում եմ խոսել քաղաքական փոփոխությունների մասին։ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունեցել քաղաքական բնույթի եւ բովանդակության լրջագույն փոփոխություններ, իհարկե դրանց մի մասը վերջերս։ Վերջերս դուք ընդունեցիք կուսակցությունների մասին նոր օրենք, որտեղ կուսակցական գործունեության իմաստով հեղափոխական նշանակության փոփոխություններ են տեղի ունեցել։ Պատկերացրեք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված է, որ հերթական խորհրդանական ընտրությունների դեպքում համամասնական ցուցակները կուսակցության ձևավորվում են համաժողովի կամ համագումարի կողմից փակ գաղտնի քվեարկությամբ։ Այսինքն մենք սրանով ստեղծել ենք ինստիտուցիոնալ պայմաններ, որպեսզի կուսակցությունները լինեն կուսակցություն եւ ոչ թե սեփականություն։ Այո, սա շրջադարձային նշանակության ինստիտուցիոնալ փոփոխություն է։ Մենք այլ կարգի քաղաքական ինստիտուցիոնալ լրջագույն փոփոխություն ենք իրականացրել։ Երբ որ համայնքների ղեկավարների եւ ավագանու ընտրությունները պետք է իրականացվեն համամասնական ընտրակարգով, այսինքն կուսակցական ցուցակներով։ Հայաստանի Հանրապետությունում տասնամյակներով ընդդիմությունը երազել է այսպիսի փոփոխությունների մասին, բայց չեն տեղի ունեցել այդպիսի փոփոխություններ։ Բայց այսօր դա փաստ է, դա իրողություն է եւ բնականաբար այս թեմայի մասին ոչ մեկ չի խոսա, որտեղ այն ինչ որ արդեն մենք ունենք համարվում է, որ այդպես էլ պետքա լիներ։ Եվ էլի շատ կարևոր փոփոխություն եւ ես ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական կամքը դրսևորել ենք։ Ի վերջո, առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում խորհրդանական ընտրությունները տեղի են ունենալու լիարժեք համամասնական ընտրակարգով։ Այո, դա հեշտ փոփոխություն չէր, որովհետև դրա համար մանավանդ այս ժամանակաշրջանում անհրաժեշտ էր քաղաքական կամք,
պատասխանատվություն եւ ես ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական փոփոխություններ իրականացնելու կամք դրսևորել ենք։ Բայց ես ուզում եմ խոսել մի թերևս ամենակարևոր քաղաքական փոփոխության մասին։ Այս վերջերս, երբ որ բնականաբար առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են, եւ հիմա շատ են տեղի ունենում այսինքն հարցումներ քաղաքացիների շրջանում, երբ որ նրանց հարցում են, թե դուք ում կընտրեք, որ քաղաքական ուժին կընտրեք, բնականաբար այդ պատասխաններում հնչում են ամենատարբեր պատասխաններ։ Բայց մեր գործընկերներից մեկը կամ մի քանիսը չասենք ում մասին է խոսքը, չնայած բոլորս հասկացանք, մի շատ կարևոր փաստի վրա հրավիրեց մեր ուշադրությունը։ Եվ այդ փաստը հետևյալն է, որ քաղաքացիները կարող են ասել, որ իրենք ընտրում են այս կուսակցությանը, իրենք ընտրում են ընդդիմությանը, իրենք ընտրելու են իշխանությանը եւ այլն։ Բայց քաղաքացիների մոտ չկա այլևս հարց։ Վերջո ով է որոշում, ով է ընտրություններում հաղթելու։ Սա շրջադարձային փոփոխություն է։ Եկեք գնանք համեմատենք այսօրվա եւ 5 տարի առաջվա այդ նույն կարգի հարցումները։ Դնենք եւ տեսնենք քաղաքացիները ինչ են։ 5 տարի առաջ քաղաքացին ասում էր, դե մենք ինչ ենք որոշում, լավ, ինչի մասին ես խոսում, մեկը ոնց է քվեարկենք, վերջում գրել ենք։ Այսօր դուք չեք գտնի Հայաստանի Հանրապետությունում քաղաքացի, ով ասում է ես ինչ եմ որոշում։ Որտեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշում է։ Ինքը որոշում է։ Եվ սա մեր քաղաքական թիմի ամենամեծ առաքելությունն է եղել։ Եվ այս առաքելությունը մենք իրականացնելու ենք մինչև վերջ։ Եվ ամենակարևորը էլի եմ ասում, դա քաղաքացու համոզմունքն է, եթե շատ կարևոր է, ոնց որ ես դատական համակարգի արդարադատության պարագայում ասի, շատ կարևոր է, որ սա չլինի, սա ոչ թե մեր այսպես ասած բարի կամքի դրսևորումն է։ Հիմա եթե մենք ուզենանք էլ, որ այդպես չլինի, չենք կարող անել, հասկանում եք։ Սա է կարևորը, ինստիտուցիոնալ փոփոխությունը դա է։ Հիմա եթե մենք որպես իշխանություն ուզենանք էլ ընտրությունների արդյունքը կեղծել, մենք չենք կարող դա անել, հարգելիներս։ Որտեղ ոչ մեկ նախ մեր թիմի ներսում եւ երկրորդը հանրությունը թույլ չի տա, ոչ միայն մեզ, որևէ մեկին թույլ չի տա ընտրությունների արդյունքները կեղծել։ Ես հիմա ներկայացրի համառոտ այն ինստիտուցիոնալ, շատ կարևոր եմ համարում, այն ինստիտուցիոնալ փոփոխությունները, որոնք մենք իրականացրել ենք վերջին 3 տարվա ընթացքում եւ լրջագույն, կարևորագույն շրջադարձային դարակազմիկ ինստիտուցիոնալ փոփոխությունը այն է, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ստանալով իշխանությունը հենց ինքներս նախաձեռնել ենք այդ իշխանությունը ժողովրդին վերադարձնելու եւ նրա հետագա ճակատագրի որոշումը ժողովրդին պատվիրակելու որոշումը։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում իսկապես շատ բան է փոխվել եւ թույլ տվեք ասել, որ այդ փոփոխությունները անշրջելի են։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քաղաքացին 2018 թվականից ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ բարձրագույն իշխանությունը եւ իշխանության տերը ու տնօրենը Հայաստանի Հանրապետությունում։ Այն կանխախոսը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին երկար տարիներ վանկարկում էր Հայաստանի փողոցներում եւ հրապարակներում, այսօր իրականությունը, այդ կանխախոսը հետեւյալն է. մենք ենք տերը մեր երկրի, այո, սիրելի քաղաքացիներ, զեկուցում եմ, որ դուք եք տերը մեր երկրի։ Եվ սրանով թերևս ամեն ինչ ասված է։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Պատգամավորները կարող են